6 տարի Մարինեն հիվանդության հետ կռիվ մղեց, ծեծում էր բժիշկների դռները, սպառազինվում դեղորայքով ու կրկին պատրաստվում հնարավոր բարդությունների. Բայց ռինգում պարտվում է ամենաթույլը. Մարինեն չզիջեց, հիվանդությունը չզիջեց, հոտառությունը գնաց թոշակի։ Մի անգամ այստեղ խոհանոցում նստած էի, գործ էի անում, պատի առաջ, իսկ պարզվեց, որ վարարանում խմորեղեն ունեի, ամբողջ տանով ծուխ էր ընկել, աչքերը սկսեցին մռմռալ, թափել, ես նոր հասկացա, որ ես խեղդվում եմ։ Հարևանները կռիվ են տալիս, որ տանը գազ անցկացնեն, իսկ Մարինեն պայքարում է, որ գազն իր տուն ոտք չդնի։ Կապույտ սատանան շատ սուսուփուսն է, ոչ ձայն է հանում, ոչ ծուխ բարձրացնում, ունեցած չունեցածը տհաճ հոտն է, այն էլ Մարինեն չի զգում, 6 տարի առաջ հոտառությունը ընդմիշտ հեռացավ, հիմա ինքն անտարբեր է բոլոր բույրերի հանդեպ, անզոր է նույնիսկ աղբի ամենազոր հոտը։ Բոլորը, վայ, վայ, ես ինչ, ոնց եք ապրում, իսկ ես ուրախ ուրախ նայում եմ բոլոր դեմքին ու հասկանում, որ պետք է այդ փոքր բանի վրա ուրախանալ։ Հոտառության բացակայությունը գերդաստանի պիտակն է, թե պատուհասը դժվար է ասել, մի բան հաստատ է, Մարինեն տնեցիներին զարմացնելու ոչինչ չունի, հայրն էլ, մայրն էլ, հորեղբայրն էլ հոտառություն չունեն, վերջերս հոտառությունը Մարինեի հարևանուհուց էլ հեռացավ։ Ես ունեի շատ նուրբ հոտառություն, կարող էի բավական մեծ հեռավորության վրա զգալ, նույնիսկ ինչ են ուտում, վարունգ են ուտում կամ կոնֆետ են ուտում դյուշես, բայց տարիների ընթացքում այսպես ստացվեց, այնքան անհետաքրքիր ստացվեց կյանքը։ Առանց հոտառության կյանքը ոչ միայն անգույն, նաև անհոտ ու անհամ դարձավ, չոր հաց լինի թե դելիկատես, Մարինեի քիմքի համար արդեն միևնույնն է։ Քույրս նսկատակեց, իսկ ինչի ես փչացնում ուտելիքը, նստի հասկեր, հասկեր վեր կաց։ 40 տարեկան է, մասնագիտությունը գծագրող կոնստրուկտոր, աշխատում է տանը, մայրիկ, բակի ծաղկի խանութ մեկ-մեկ մտնում է, սիրում է գեղեցիկ ու հոտավետ ծաղիկներ, որոնց կարելի է երկար նայել։ Օրինակ հոտ ունի ծաղիկը, ես չեմ բոլորով կամ… Սոսեն է, հիշում է իրեն վիրահատությունից առաջ ժպիտով, վիրահատությունից հետո գոհ ու երջանիկ։ Այն, ինչ եղավ այդ արանքում, հիշում ու պատմում է ամեն հարմար առիթով։ Մեղավորը հայկական երազանքներ, ուզում էր փոքր քիթը ավելի փոքր դարձնել։ Տեսնեք տարբերությունը, թե կուզ այդքան մեծ չի եղել ինքը։ Դե ասի քանի անում անում ենք, բայց նաև որ միջնապատն է պետք արվի, ասի ավելի լավ պլաստիկա էլ անենք։ Վիրահատության սարսափն անցավ, սկսվեց հետվիրահատական երկարատև շրջանը, Սոսեն դիմանում էր, չէ որ նոր ու ավելի կոմպակտ քիթ է ձեռք բերել, էլ ինչ իմանար, որ վիրահատական սեղանին մի կարևոր բան էր կորցրել։ Ես ինչ-որ տարօրինակ էի զգում, ավելի ճիշտ ես հասկացա, որ ես չեմ զգում հոտերը, երբ որ ես հասկացա, որ ես ոչ մի հոտ ընդհանրապես չեմ զգում, ես պանիկայի մեջ էի, խուճապի էի մատնվել ահավոր, մամա, ես ինչ եք կատարվում։ Բժիշկը հանգստացրեց, քթի պլաստիկ վիրահատությունից հետո հոտառությունը շատերն են կորցնում, դա ժամանակավոր է, Սոսեն սպասում էր, միակ զբաղմունքն այդ օրերին ճուտիկներ պատրաստելն էր։ Մի քիչ ռաբիս ճուտիկ իրան։ Հեռախոսի լարերը երում էին, օրվա լուրը հոտառության կորուստն էր։ Երբ որ իմ ընկերուները զանգում էին ինձ կամ ես էի իրան զանգում, ասում էի, օրինակ, ման, գիտես, ես ոչ մի բան չեմ զգում։ Նոր գնաց օծանելիքը վերջանում էր, Սոսեն դրա հոտը դեռ չէր էլ առել, բախտը բերեց, օծանելիքը չհասցրեց վերջանալ, հոտառությունը կրկին տիրոջ մոտ եկավ։ Ես հասկացա, որ այն, ինչ որ Աստված տվել է մարդուն, դա շատ կարևոր է։ Տարեց տարի ավելանում է այն հայերի թիվը, որոնք թի պլաստիկ վիրահատություն են անում, դե պատկերացրեք, թե հենց հիմա մեր քաղաքում քանի մարդ հավանաբար հոտ չի զգում, բայց կան մարդիկ, ում համար հոտառության կորուստը անեկդոտ չէ, դա նրանց կյանքը ոտքից գլուխ փոխեց։ Մեքենա է ձեզ ընկել, երեխային բան ոչինչ չէր եղել, բարձրացակապես ես գլուխս այսպես այս սուր բորձուրին է փոխել։ Ավտովթարից հետո Կարինեն երկար ժամանակ մահվանդ եմ կռիվ էր տալիս, բժիշկներն ասում էին, եթե այս մի օրն էլ հանես, իմացիր փրկված ես, հանեց ու ողջ մնաց, բայց ուղեղի ցնցումն իրեն նարեց, Կարինեն հոտառությունը կորցրեց։ Գնացի բժշկին,
Իմ ասեմ, թե քննություններից եմ փախնում, բայց քննությունները արդեն տվել էի։ Ուշադրություն բավական չդարձրեցին, թե ինչ եմ ասում, ինչ ա ինձ անհանգստացնում։ Այնինչ չեն զգում ռունգերը, զգում է հասարակ սև մատիտը։ Հոտառությունը կորցնելուց հետո Կարինեի կտավները ավելի գունեղ դարձան։ Գույների առատությունն է լրացնում բույրերի բացակայությունը։ Երբեմն էլ այնքան է ներշնչում, որ Կարինեին թվում է, թե ամեն ինչ առաջվա պես է։ Ինքը նորից զգում է աշխարհի համնու հոտը։ Ես անմիջապես դուրս բացեցի, ինձ վարդեր են տալիս, այնքան գեղեցիկ վարդեր են, օրանջ գույնի վարդեր գոյություն ունեն։ Ու շատ սիրուն էին, ու ես միանգամից այդ հոտը զգացի այդ վարդերի։ Բայց երբ որ ուզեցա երկրորդ անգամ, հա, հոտ քաշել այդ վարդերից, արդեն գոյություն չուներ այդ հոտը։ 20 տարի է անցել, իսկ հոտառությունը դեռ չկա ու չկա։ Հիմա մի բանից է վախենում, որ հոտառությունը վերականգնվի։ Կարինեն բոլոր հոտերն արդեն մոռացել է, վերհիշել չի ուզում։ Էսպես ցավե՞ չկա։ Էսպես ցավե՞ չկա։ Էսպես չկա ցավը։ Կարինեն բուժվել չփորձեց էլ։ Հոտառությունից զրկված մարդկանց միայն մի մասն է դիմում բժշկի ու փորձում պայքարել կորցրածը վերագտնելու համար։ Բժիշկ Կարախանյանը շատ հուսահատների է վերադարձրել հոտառությունը։ Կարելի է այդ հաճույքից օգտվել, դիմել բժշկին, փորձել վերականգնել հոտառությունը։ Ես ունեմ հիվանդներ, որոնք բուժվել են առանց մտածելու, որ կարող է հոտառությունը վերականգնվի։ Բուժումը ում հնարավոր է, իսկ ում էլ ոչ սփոփում, հոտառությունը կորցնելով կյանքը չվերջացավ, բայց ինքն իր համար պարզել է, առանց հոտառության ինքը չէր կարողանա։ Երբ որ կարծում էինք Հիպոկրատին, եւ Հիպոկրատը ասում էր, որ բժիշկը պետք է ունենա սուր տեսողություն, լավ համի եւ հոտի զգայարաններ, այնպես որ ես չեմ պատկերացնում, որ կարող եմ հոտառությունս կորցնել։ Փոքր ժամանակ որ վայրեխես չունի հոտառություն, մյա տանենք բալիկին կապ, որ բժիշկը նայի, նույն մոլորությունը բժիշկների մոտ կար։ Ոնց թղա ջան, դու հոտառություն չես զգում, ասեմ, չէ։ Իսկ համ զգում ես, ասեմ, հա։ Չի կարող պատահի, ասենք բժիշկը, ես ասենք 8 տարեկան երեխա, ասում հա, ուրեմն չի կարող։ Կան դեպքեր, երբ լռում են նույնիսկ բժշկությունը։ Տեսահոլովակների ու սերիալների ռեժիսոր Ստեփան Մարտիրոսյանը անհոտ մանկություն է ունեցել։ Հոտի զգայարանները այնքան վաղուց են քնած, որ չի էլ հիշում, կորցրել է հոտառությունը, թե չի էլ ունեցել։ Չեմ հիշում, դա չէ, ինչ որ ծաղիկ էր մոտ, շատ գեղեցիկ։ Հոտ քաշեցի, աչնոցը գիպս։ Ճոպան ոչ մի հոտ չէր հիշում, հոտառություն չունենալը միայն առավելություն էր։ Գիրտուղային տաքսիմ, ասենք, որ ճմրթած գալիս են մարդիկ, այդ մարդու հոտը, ասենք, դու չես զգում։ Երբ եկան բանակի օրերը, այդ առավելությունը պատուհաս դարձավ Ստեփանի գլխին։ Ուզում էր բանակ գնալ, բայց տանող չկար։ Տարեկ ինձ բանակ խնդրում եմ, իրանք ասում, վայ չէ տղա ջան, քեզ պետք է անպայման ստուգենք, նոր տանենք, որովհետև կարողա դու ես ու կանգնում ես կարաուլ, ծուխի կրակի հոտը չես առնում, պաժարա գնում։ Սկսեցին գործադրել գիտության ամբողջ ներուժը, որ մարդկությունը ձեռք էր բերել քիմիայի բնագավառում։ Ուժս ֆիլմերում ասես բախիլներով կանայք են գալիս, ինչ որ կոլբաներով, մեջ ինչ որ այլանդակ լուծույց, ու ասես դեմ են տալի քթիթ, ասես հոտ քաշի։ Ասենք դու հոտ ես քաշում, ինչ որ կայծեր մայծերի աչքերից է թռնում, իրանք ուշաթափվում են այդ հոտից, դու ասես ոչ մի բան։ Բանակ գնացել, եկավել։ Ստեփանը քչերից է, ում համար հոտառություն չունենալը առավելություն է։ Լուրջ։ Բայ ոնց ա եղել, ինչի՞ց ա դա։ Հոտառություն չունենալը թերություն չէ, հոտը կարելի է զգալ, դրա համար հոտառություն պետք չէ։ Այ եթե դու չունես հայերեն ասած քթածակ, այ դա արդեն թերություն է, դա հիվանդություն է։ Ով ունի հոտառություն, չի էլ կասկածում, որ դա կարևոր է, ու միայն նրանք, ովքեր գիտեն ինչ է բույրազուրկ կյանքը, երազում են զգալ գոնե բակում կուտակված աղբի հոտը։ Նրանցից ամեն մեկը հիշողության մեջ միայն ամենահարազատ հոտն է պահել։ Մենք շատ է կարոտել իմ դուխի հոտը, պապայի խորովածի հոտը, մեր Հայաստանի հոտը։